Բարի օր, Ազատության զրուցակիցն է Հանրապետություն կուսակցության առաջնորդ Արամ Սարգսյանը, պարոն Սարգսյան, շնորհակալություն, որ համաձայնեցիք։ Մամուլում հրապարակումներ եղան, որ դժգոհեք Եվրաքվեի արդյունքներից չեն հավաքվում ստորագրությունները։ Գիտեք, նման հրապարակումները օգնում են, որ հավաքելու արդյունքները մարդիկ, ովքեր չեն եկել, ավելի ակտիվանան, ու շնորհակալություն այդ մամուլին, որ նման բաներ է գրում, որովհետև դրանով այն մարդիկ, ովքեր ծույլ են, չեն եկել, ասում են, «Ոայ, ես ինչ հավատա, կարողա չստացվի, գնանք ստորագրենք»։ Կխնդրեի, որ նորից նման բաներ գրեին։ Ընդհանուր առմամբ նաև մեր ժողովրդին խնդրում եմ, որ մենք խոստացել ենք, որ ստորագրահավաքը կավարտենք մեկ ամսում, 30 օրում, տրված ժամկետի կեսին, ժամկետը լրանում է ամսի 16-ին, բնականաբար թվերը կհավաքենք ևս 2-3 օր, պետք է, որ ամբողջությամբ հաշվառենք, ունենանք մեր մոտ ստորագրած թվերը, և ամսի 18-19-ին կհայտարարենք, թե ինչքան է հավաքվել, և հուսով եմ մեր ժողովուրդը կաջակցի, որ պաշտճակատ լինենք, և 30 օրում 50-55 հազար հավաքենք, մի 5000 էլ ավել, որպեսզի անճնշտությունների դեպքում խնդիրներ չառաջանան։ Չէ, բայց եթե 2-3 օր է մնացել, եւ նման բան եք ասում, ուրեմն կամ շատ մոտ եք այդ արդյունքին, կամ արդեն հավաքել։ Այո, շատ մոտ ենք 50,000-ին։ Շատ մոտ ենք, մենք հիմա ավելի շատ մտածում ենք հավաքել այդ 50,000-ին հասնելու և ևս մի 5,000 ավելին ունենալու, պիտի ասեմ, որ իրականում շատ խնամքով ենք հավաքել։ Հավաքել ենք ճիշտ տեղերում առանց օրենքի խախտելու, բայց ամեն դեպքում ջնջումներ կլինեն, ստորագրություններ կլինեն, որոնք մաքուր չեն եւ այլը, որպեսզի հետագայում խնդիրներ չառաջանան, ցանկալի է մի 5000 ավելին ունենալը, եւ այդ առումով մեր հանրությանը կոչ եմ անում, այս օրերը համարեք վերջին օրեր, մի բաց մի թողեք այն հնարավորությունը, իրապես պատմական հնարավորություն է, որտեղ հայ հանրությունը իր ամբողջության մեջ երբեք այսպիսի քանակությամբ, այսքան կազմակերպված չի եկել ու Եվրոմիության հայտ չի ներկայացրել։ Պարոն Սարգսյան, իսկ դուք իշխանությունից ազդակ ստացել են, նրանք խորհրդանում ինչպես են քվեարկելու տեսախցիկների առջև, ասում են, որ դուք գործընթացի վերջից եք սկսել, ինչը նշանակում է, որ տապալելու են։ Գիտեք, իշխանությունների հետ զրույցները տարբեր բովանդակություն ունեն։ Երբեմն կան մարդիկ, ովքեր մեզանից ավելի շատ են շահագրգռված ու հետաքրքրվում են, ինչքան է հավաքվել, ուրախանում են այդ թվերով, կան մարդիկ, որոնք ասում են, շատ լավ է, շատ օգտակար է, որ դուք արել եք, և կան մարդիկ, ովքեր տարածաշրջանային ենթատեքստում են, ու քանի որ համարում են այդ իրենց օրակարգն է, ու մենք գողացել ենք իրենցից այդ օրակարգը, որոշակի խանդ կա, ընդհանուր առմամբ հարցը հետևյալումն է։ Իրանք ասում են, այ որ հերթականությամբ պիտի արվի, գզրոցներից պիտի հանվի ասոցացման համաձայնագրի փաթեթը, մաքրվի դրա վրայի փոշին, այդպես ասում է պարոն Եղոյանը, և սկսվի դրանից, որովհետև բոլոր օղակներում մեզ հետ են ասում, և ես վերջին էլ իշխանության բարձր պաշտոնյաներից մեկը, ում հանդիպեցի Խաղաղության Խաչմերուկի այդ միջոցառումների ժամանակ, ասաց, «Գիտեք, մեզ ասում են, որ պետք է սկսել ասոցացման համաձայնագիրը վերհանելուց, և դրանով գնալ», չնայած այդ նույն մարդով իրեն ասել էր, ինձ ասել էր, որ այդ նույն մարդը նաև իմ հետ է հանդիպել, և ինձ ասել էր, շատ ճիշտ բան եք անում ու ճիշտ ուղով վրա եք։ Ես պատասխանեցի, որ գիտեք, եթե դուք ասոցացման համաձայնագիրը հանած լինեիք, այդ փոշին մաքրած լինեիք, գոնե ես այս գործընթացը չէի սկսի, չէ՞։ Տպավորություն չի, որ ես պարապ մարդ եմ ու բանուգործ չունեմ, ու այս տարիքում սիրում եմ անձրևին փողոցներում մանգալ ու բուկլետներ բաժանել, չնայած դա էլ որոշակի հաճույք է անկեղծացած։ Ուրեմն, եթե տապալեն, պարոն Սարգսյան, նշանակում է, դուք պիտի ևս 300,000 հավաքեք նորից։ Նախ չեմ ուզում մտածեմ, որ գործող իշխանությունը խորհրդարանական մյուս երկու ուժերի հետ միասին կգնա այդ տապալման, չէի ուզենա, որ նման բան լիներ, որովհետև դրանից մեր հանրությունը, այն հանրությունն, ով ստորագրել է, այն հանրությունն, ով պատրաստ է ստորագրելու, հետևություն է անելու, թե ինքը քվե ու մեթվել։ Ես չէի ուզենա, որ այդպես լիներ, չէի ուզենա, որ մեր խորհրդարանական ընդդիմությունը իր ամբողջության մեջ այդ ուղղվածությունը մերժեր։ Երկրորդ էական է, թե ինչ տարբերակով կամ ինչ մեկնաբանությամբ պիտի մերժեն, պիտի ասեմ, որ Արտակ Զեյնալյան, ով իմ ընկերն է, նաև ես համոզվեցի, որ շատ լավ իրավաբան է,
մտածեց եւ գտավ մի այնպիսի բան ալի, որին մերժելը, գրեթե աննային ինք, չի ասում արեք անլավակվե, ինքն ասում է սկսեք գործընթաց, այսինքն չկա պարտադրանք, չկա ժամկետ, չկա ֆիքսված որևէ բան, ասում է սկսեք գործընթաց, իրավական թուղթ տվեք, որ դուք գործընթաց եք սկսում, ուղղությունը տեսնում եք այդտեղ, երբ կանեք, այդ էլ նշաճու է, ստեղ ինչ պիտի ասի իշխանությունը, որ մերժի։ Ու եթե դա էլ կմերժի, ինչ պատրվակով կմերժի, այդ դեպքում նախաձեռնող խմբով կհավաքվենք, նաև ժողովրդավարական ուժերի հարթակի, քաղաքասարակության մեր ներկայացուցիչները կհավաքվեն, իմիջիայլոց շատ ճկուն են այդ հարցերում, և շատ լավ իրավաբաններ կան, Լուսինեն և այլը, այս առումով ընդհանուր հայտարարի կգանք, թե ոնց ենք անում։ Ամեն դեպքում չկա։ Ինչպես դեռ որոշում չկա։ Չէ, ինչպես մերոնք ասում են, դուրս գանք անմեղության կանխավարկածից եւ հավատանք, որ իշխանությունները կասեն այո։ Իսկ եթե կասեմ ոչ, իրավական թևի ներկայացուցիչները գտնում են, որ այս օրենքում փոփոխություններ անել է պետք առաջին հերթին, որովհետեւ բազմաթիվ թերություններ կան օրենքում, որ այս ստորագրահավաքը ցույց տվեց, եւ եթե պիտի գնաս նման հավաք անելու, նախ պիտի այդ փոփոխություններն անես։ Սովորական բան ասեմ, ասենք 50,000 ստորագրության համար տալիս է 60 օր, 300,000-ի համար էլ է տալիս 60 օր։ Տրամաբանությունը գոյություն չունի։ Երկրորդ իշխանություն, դու ես կասկածում, որ ստորագրությունները կարող են կեղծել, դու վերցրու ստուգի։ Այսինքն, եթե մենք հնարավորություն ունենանք, որ գրքերը վերցրած տուն առ տուն, գյուղ առ գյուղ, ման գանք, ու են մարդիկ, ովքեր ուզում են ստորագրել, տեղում ստորագրեն, հնարավորությունները շատ ավելի շատ կմեծանան։ Իսկ ես պարագայում, գիտեք, օրինակ մեր գյուղից մարդ կար, որ ինձ ասում է, չեմ ուզում գնամ գյուղի գյուղապետարան։ Մեր գյուղի գյուղապետարան չեմ ուզում գնամ, ուրիշ որտեղ կարող եմ, Երևանում ասա, որտեղ կարող եմ մտնեմ Երևանում ստորագրեմ։ Երևանում կան մարդիկ, որ իրենց թաղապետարան չեն ուզում մտնել։ Շատ հետաքրքիր բան կա այդ թաղապետարանների մուտքը, գնալ թաղապետարանը, ինչ որ մեր ժողովրդի մոտ հակադիր ասոցիացիաներ է առաջացնում, եւ ընդհանրապես ստորագրահավաքը իրայությամբ շատ ավելի բարդ մեխանիզմ է, քան ընտրությունները, որտեղ ընտրություններին մենք մոտիվացնում ենք մարդում, թիմերը մոտիվացնում են, անձնական շահեր կա, կա ֆիքսված ժամ, նույնիսկ 100 ընտրող ունեցող գյուղում կա ընտրատեղամաս, եւ մարդը գիտի այդ ընտրատեղամասը, 12 ժամ։ Տեղը, այո։ Պարոն Սարգսյան, սա կանվանեք նաեւ ձեր նախընտրական արշավը, որտեղ 2026-ի ընտրությունները սարի հետևում չեն։ Բացարձակ չէ ուզենա այդ անել, ցավում եմ, որ ձեր ընդդիմախոսներն են դա ասում, ցավում եմ, որ իշխանությունները նման տեսակետ ունեն, ես բազմաթիվ անգամներ ասել եմ, որ նույնիսկ մեծ հարցականը ես կմասնակցեմ հաջորդ ընտրություններին, թե չո իմ խնդիրը երբեք չեմ համարել ընտրություններին մասնակցելն ու մեծամասնություն վերցնելը, մենք այս խնդրին եկանք, ասում եմ սա նաև քաղաքասարակության տեսանկյունից, որտեվ քաղաքասարակության բազմաթիվ տեխնացուներ, եթե իրենց առաջարկեմ նույնիսկ մեր ցուցակ ժամանակին առաջարկել, իրենք հրաժարվել են, իրենք չեն ուզել, որտեվ իրենք այդ համակարգում ավելի կոմֆորտ են ուզում, այսինքն այն մարդիկ, ովքեր մեր շրջապատում են, գոնե իմ ճանաչած մեր կուսակցության մարդիկ, այդ մոտիվացիան չունեն, եւ ընդհանուր մեր մոտիվացիան եկել է նրանից, որ հարգարժան արտգործնախարար Արադ Միրզոյանը հայտարարեց, որ COP20-ից հետո չի բացառվում նոր պատերազմի վերսկսելը։ Եվ այստեղից գնացին քննարկումներ, թե ինչ անել, որ քաղաքական ճանապարհով այդ նոր պատերազմի հնարավորությունը փոքրացնել, որտեղ ռազմական ճանապարհով ինչ պիտի անենք, բանակը կանի, մենք էլ ինչքանով կարող ենք, որպես պայստազորայիններ կմիանանք ու կաջակցենք բանակին։ Քաղաքական առումով, որպես քաղաքական կուսակցություններ, հասարակական կազմակերպության ներկայացուցիչներ ինչ կարող ենք անել։ Ու ժողովրդավարական ուժերի հարթակում քննարկում գնաց այդ առումով։ Ու եկանք ընդհանուր հայտարարի, որ պետք է այս խնդիրը առաջ տանել, որ եթե մենք այդ խնդիրը կարողանանք մինչև սեպտեմբերի 21-ը հանրակրվեի հասցնել, մենք նաև Հայաստանի քաղաքական դերն ու քշիրը կբարձրացնենք, որտեղ դրանով կօգնենք Վրաստանի ինդիմությանը, այդ ժամանակ Վրաստանի ինդիմությունը իմիջիայլոց Հայաստանում էր, ու իրենք վախենում էին այս ընտրություններից, մենք մտածեցինք, ինչպես օգնել այս մարդկանց, մենք սկսենք իրենցից առաջ, մենք այստեղ այո ասենք, ու դրանով օգնած կլինենք Վրաստանին, օգնած կլինենք Մորդովային ու մեր քաղաքական շիրը, ու մենք որպես ժողովրդավարության են հենք այս տարածաշրջանում կդառնանք դրանում, այսինքն մոտիվացիան միանշանակ եղել է, չի եղել որևէ մոտիվացիա 2026 թվականի մասնակցության առումով, եւ այն ինչ մենք ունենք այսօր, դա բացարձակ դաշինք չի, որը համաձայնել է 2026-ին միասնական մասնակցել։ Ես չեմ բացառի, որ 2026-ին քննարկենք ու միասնական մասնակցենք, ինձ ցանկալի է շատ ավելի լավ,
բայց մեր մոտիվացիան էս միանալու, բացարձակ դա չի եղել։ Պարոն Սարգսյան, Եվրամիության անդամակցությունը բացառում է Եվրասիական տնտեսական միությունը, բայց Հայաստանը գոհ է այդ դաշինքից, որը Ռուսաստանն է գլխավորում, եւ թվերը եւս դրա մասին են վկայում, որ արդյունավետ է։ Այդ թվերը ինձ սարսափեցնում են, որովհետեւ որևէ երկրից նման կախվածությունը, մանավանդ որ այդ երկիրը իր գազային տնտեսական լծակները օգտագործել է ոչ միայն Հայաստանի նման փոքր երկրների վրա, օգտագործեց նաեւ Եվրոպայի վրա եւ նախանցած զմռանը այդ Եվրոպայում տեսակ թե ինչ էր կատարում։ Այսինքն այդ թվերից ոչ թե ուրախանալ է պետք, այդ թվերից վախենալ է պետք։ Ու Եվրոպական միության անդամակցությունը պետք է նաև դրա համար, որ այդ թվերը Ռուսաստանի հետ կապված որոշակի առումով նվազեն, ես չեմ ասում այնտեղ ամբողջական կտրել, ես բացարձակ չեմ ասում պատերազմ հայտարարել Ռուսաստանին, Վրաստանը, Ադրբեջանը ոչ ՀԱՊԿ անդամ են, ոչ ԵԱՏՄ անդամ են, ու հավատացեք, մեզանից պակաս առևտուր չեն անում Ռուսաստանի հետ, ու եթե մենք դառնում ենք Եվրոմիության անդամակցության թեկնածու, դա չի նշանակում, որ Ռուսաստանը, ասենք, ոսկին կամ ադամանդը Հայաստանով չի տանելու։ Բացարձակ ես համոզված եմ, այդպես չի լինելու։ Այդ վախերը հորինված են։ Տնտեսությունը ընդհանրապես փոխադարձ շահի վրա է։ Հայերը շատ լավ առևտրականներ են, շատ լավ առևտրականներ են, և հայերի այդ ունակությունից, առևտրական ունակությունից մշտապես օգտվել են չինացիները, հնդիկները, ռուսները, շարունակելու են օգտվել նաև եվրոպացիները։ Այս ունակություն է, մարդկային ունակություն է։ Իտալացիները լավ երկիչ են, հայերը լավ առևտրական են, ու այդ միշտ այդպես լինելու ամենտեղ է։ Սարգսյան, օրերս ՀԱՊԿ-ից դուրս գալու մասին խոսելիս Արադ Միրզյանն ասել էր, որ Երևանը հաշվարկում է բոլոր ռիսկերը, կարևորում է կայունությունը, երևի ավելի բաց դժվար է ասել, որ Երևանը Մոսկվայից սպառնալիքներ է ստանում։ Գիտեք, Մոսկվան ունի նախագծած ծրագիր 2020 թվականից, և այս առումով ես կարծում եմ նաև Արարատ Միրզյանը կկիսի մոտեցումները, չնայած այդ թեմաներով իր հետ նաև զրուցել եմ ժամանակին։ Մոսկվան և Ադրբեջանը ուզում են, որ Հայաստանը բացի Ռուսաստանի չունենա այլ ռազմավարական դաշնակից, սպառազինություն չառնի որևէ այլ երկրից, քան Ռուսաստանն է, ու մնա ռուսական ուղեծրի մեջ։ Այդ նաև շատ ուզում է Բաքուն, և Մոսկվան ու Բաքուն իրար հետ այսպես փոխադարձ պասերով աշխատում են մեզ այդ գծի մեջ պահելու, այստեղից եվրոդիտորդներին վտարելու, վռնդելու, այդ թեմաներով սինխրոն հայտարարություններ են անում իրար հետևից, սինխրոն հայտարություններ են անում Հայաստանի զենքի գնման առումով, սինխրոն հայտարություններ են անում Հայաստանի ժողովրդավարության պրոցեսներին կամ Միացյալ Նահանգներ մեկնելու առումով։ Այսինքն սա այն փակուղին է, որտեղ մենք ենթարկվելու ենք ռուս-ադրբեջանական տանդեմի ցանկություններին, իսկ այդ ցանկություններում մենք լինելու ենք հիմնական դուժող երկիրը, ում շահերի հաշվին, ով պիտի ունենա Ադրբեջանի քիմքին հաճելի բանակ, ով պիտի չունենա ժամանակակից սպառազինություն, որ կարողանա Ադրբեջանի այս հոխորտանքը կանխի, իսկ Ադրբեջանը անդադ պիտի հոխորտա մեր վրա, անդադ պիտի պայմաններ դնի, այս է հիմնական փակուղին։ ՀԱՊԿ-ում մնալը հիմնական վտանգն է, այդ կախաղանի հոշարակամ գնացող մարդու դրսևորում է ՀԱՊԿ-ում մնալը։ Մենք այսօր համար մեկ խնդիր ունենք մեր օտային տարածքը պաշտպանելու։ Տեսեք, մենք Սեզարներ ենք գնում, Հնդկաստանից գնում ենք հեռահար հրետանի մեծ տրամաչափի, բայց այդ ամեն ինչը զրոյական արժեք է ունենալու, եթե օտային տարածքը բաց է, որովհետև մենք ունեինք այս 300-ներ, և 44-օրյա պատերազմի առաջին 2-3 օրվա մեջ այդ թուրքական բայրակթարները մեր օթային ունեցած բոլոր հակաօթային պաշտպանության բոլոր կետերը ոչնչացրեցին այս 300-ները։ Այսինքն, եթե դու չունես հակաօթային պաշտպանություն, համազոր ինձ զենք ուզում ես գնի, այդ դրա արդյունավետությունը չկա։ Իսկ մենք ընդհանուր օթային պաշտպանություն ունենք Ռուսաստանի հետ։ Մեր վարչապետը, որը նաև Արադ Միրզոյանի քաղաքական գծի հիմնական կրողն է, հայտարարեց, որ այդ օրերին այդ օթային պաշտպանության համակարգը Ռուսաստանից անջատվել է, ու մենք շարունակում ենք այդտեղ մնալ, որ իրենք վախեցնում են, ինչով են վախեցնում, ավելի վախեցնելու բան չունեն։ Հետևաբար այս համատեքստում մենք չենք կարող Ռուսաստանից, այ ինչքան էլ մարդիկ Ռուսաստանը սիրեն, այ Ռոբերտ Քոչյանի հետ էլ բանավեճեմ, որ ինքնասի ճիշտ Ռուսաստան, ինքը չի կարող պատասխանել, թե Ռուսաստանը ինչ հակաօթային միջոցներ է տալու, որով ես պաշտպանվելու եմ բայրակթարից, որովհետև Ռուսաստանի հակաօթային միջոցները չեն կարողանում պաշտպանվել անգամ պարսկական շահիդներից,
որոնք մի սերունդ ավելի ցածր են իրենց վորակական ցուցանիշներով, քան բայրակթարները թուրքական։ Դուք ասում եք, ինչով են վախեցնելու պան Սարգսյան միջանցքով, Լավրովն ասում է, սաբոտաժը կանում, նշանակում է նրանք ամեն ինչ անելու են, որ ստանան այդ ճանապարհը։ Միջանցքի տարբերակ իրենք չունեն, որովհետև այդ Լավրովը, այդ նույն Ռուսաստանը բազմաթիվ անգամներ հայտարարել է, որ այդ թղթում միջանցք գրված չկա, որ դա միջանցք չի, որ դա վերահսկողություն է, իրենք ուզում են այդ վերահսկողությունն անել։ Ու դրանի պատասխան վերջի շրջանում Հայաստանի իշխանությունները անդադ խոսում են խաղաղության խաչմերուկից, իսկ այդ խաչմերուկում ընդհանրապես Ռուսաստան չկա։ Այսինքն այդ խաչմերուկը հորինվել է նրա համար, որը լուծում է տարածաշրջանային խնդիրը, բայց այդ խնդիրը լուծում է Ռուսաստանին դուրս թողելով։ Այդ խնդրի լուծումը առաջարկում է երկու արևմտյան կենտրոններից։ Մի կենտրոնը Միացյալ Նահանգներն է, որը այդ ճանապարհները տեսնում է այնպես, որը շրջանցում է Ռուսաստանը և Իրանը, և անցնում է Ադրբեջանով, Հայաստանով, Թուրքիայով և գնում է դեպի Եվրոպա Արաքսի ափով։ Մյուս մոտեցումը ֆրանսիական մոտեցումն է, որը շրջանցում է Ռուսաստանը և Թուրքիան, մտնում է Իրանով Հայաստան, Վրաստան և Սև ծովով գնում է դեպի Եվրոպա։ Այս երկու ծրագրում էլ էական ինչումն է, որ երկու ծրագրում էլ Հայաստանը կա, երկուսում էլ Հայաստանը կա։ Հայաստանը այս առումով շահած երկիր է։ Տեսեք, մեկում Վրաստանը չկա, Թուրքիան չկա, իսկ ես մեսում Հայաստանը երկու պարագայում էլ կա։ Բայց Ռուսաստանը… Եվ ես երկուսում երկու ծրագրում էլ Ռուսաստանը գոյություն չունի։ Այ հենց դա չի նշանակում, որ նրանք ուժով կբացեն այդ միջանցքը։ Այս տաղավարում Էդմոն Մարուկյան, Հայազգային կոնգրեսի այլ գործիչներ ասում են, հակառակը պետք է ընտրել չարյած փոքրագույնը, ռուսները գան վերահսկեն ճանապարհը, փոխարենը խուսափենք նոր պատերազմից։ Գիտեք, ես չեմ կիսում այդ մոտեցումները, որովհետև եթե մենք այդ ճանապարհը տրամադրում ենք ռուսներին, մենք որպես պետություն ու պետականություն մեր ինքնուրույնությունը ընդհանրապես կորցնում ենք։ Դա նշանակում է, որ դրանից հետո պիտի Հայաստանից դուրս գան բոլոր եվրոդիտորդները, այսինքն Ադրբեջանը երբ ուզի սահմաններին, ինչ ուզի անի, ու ռուսներն էլ ասեն, դե սահմանները ճշտված չի, մենք ինչ գիտենք, թե այդ սահմանը, երբ որ կճշտեք, այդ ժամանակ էլ կասենք, այդ ձերն է, թե ձերը չի։ Ռուսները իրենց կարող են պահել այնպես, ինչպես իրենց պահեցին Լեռնային Ղարաբաղում, ու մի օր էլ ադրբեջանցիները կիշնեն Սևանի ափ, ու չգիտեմ, ձեր այդ թվարկած մարդիկ այդ ժամանակ ինչ կասեն, ինչ տանք ռուսներին, որ ռուսները մեզ պաշտպանեն, որ Սևանի այն ափից այս ափը չանցնեն։ Այսինքն այս տրամաբանությունը տանում է նրան, որ Հայաստանը որպես պետություն ավարտվում է, որովհետև դուրս է գալիս, որ Հայաստանի ամբողջ սահմաններին զվարթնոցով եւ այլնով պիտի կանգնեն ռուսները, որ Հայաստանի արտգործնախարարները պիտի քվայարկեն այնպես, ինչպես Մարիա Զախարովան է թելադրում, ու Ռուսաստանն էլ, քանի որ շահերը համընկնում է Ադրբեջանի հետ, Ադրբեջանի հետ շահերից ելնելով պիտի ճանապարհ տա Ադրբեջանին, Թուրքիայի հետ սև առևտուր անի, ի հակադրություն արևմուտքի։ Այս իմ կարծիքով Հայաստանի վերջն է, ինչին ես կատեգորիկ դեմ եմ։ Ինչ վերաբերվում է ուժով անելուն, ուժով եթե անող են 2020 թվականից, այսօր 2024 թվականն է, արդեն արած կլինեին։ Ինչու չարեցին, որովհետև վախեցան հավաքական արևմուտքից։ Ու էլի շարունակելու են վախենալ, ու էլի չեն անելու, որովհետև Ադրբեջանը ինքը ուժով եթե այդ բացվում է, Ադրբեջանը ընդունել է, որ նոյեմբերի 9-ի փաստաթղթի 9-րդ կետով այդ ճանապարհը պիտի ապահովեն, այդ ճանապարհի անցուդարձը պիտի ապահովեն ռուսները։ Հետևաբար հենց վերցրեց, պիտի հետ տա ռուսներին, չէ՞, պիտի ասի գործում էին 9-րդ կետը, իսկ ինչի է ինքը վերցնում ուժով, մտնում պատերազմի, ընկնում պատժամիջոցների տակ, հետո այդ ճանապարհը տա ռուսներին։ Տրամաբանությունը որում է։ Դուք կարծում եք Ալիևը սակավամիտ է, բացարձակ ես այդ կարծիքին չեմ։ Իր ինչին է պետք այդ անել։ Եթե իրեն պետք լիներ այդ անելու, ինքը մինչև հիմա արած կլներ։ Ես շատ լավ հիշում եմ, որ Օբրայնը հայտարարեց, որ մենք կօգտագործենք մեր ողջ գործիքակազմը, եթե դուք փորձեք ուժով, ու երեք թևն էլ, թե Թուրքիան, թե Ռուսաստանը, թե Ադրբեջանը դադարեցին միջանցքից խոսելուց։ Այսինքն որ այդ չեն արել, դա խանգարել է արևմուտքը։ Հետևաբար արևմուտքի հետ լինելով մենք կարող ենք էլի դա թույլ չտալ։ Ինչի են ասում COP29-ից հետո, որտեղ մտածում են, որ այդ ժամանակ արևմուտքի գլուխը խառը կլինի։ Արևմուտքում փոփոխությունը Ադրբեջանին չի ազատելու
în pajamijosneri, zancah nani ste vor gârni. E croft adrebejani incine pet, ket ușor luțelu. Vor avea viete, dar nume Trump, ișhanuțian. Et paragaim adrebejani huisuni, vor Trump că va ri neh, nerchin american ca la cacanuțiun, utarat sa șurgeane că ta Turcia în Rusastane, ue geamana ca aranț uși el, încă Turcia în Rusastane, e tamagurța cu ceam, aranț uși ca la cacanuțian aparu, et gord, et mijanske kstana. Iskete ce intervun Trump, dar nume Harris, et de cum încă ca se ia menci mega vor Blinken, ne raihet în tanul lezu ce ingat, nu? U că porți nor pet cartugari het, nor handipum neri, genal Nicol Pașiniani het, porțel cantinele luțe. Pan Saxen, hava cacan are mut că inci pes tul cita arțoc, ne rang zorcher cu harken haiastan, ne rang ca în uachi, ai o ce ceana cel haiastan, italați când eri gravum, data partel, băi, mă pagem jos, ne rcen câte fel nu nis că arțahi haiat apman de cum. Ide că arțahi paragan, et bațarza cu rișartuțiune, vor vete, are mut că մշտապես ասել է, որ ինքը խնդիրների լուծումը տեսնում է տարածքային ամբողջականության և ազգերի ինքնորոշման սկզբունքով, և ինքը ասել է, որ այդ սկզբունքները իրար չեն հակասում։ Ինքը ասել է, հայերը կարող են Արցախում ինքնորոշվել, բայց Ադրբեջանի տարածքային ամբողջականության շրջանակում, և արևմուտքը մշտապես ասել է, որ դուք 7 շրջան գրավել եք Ադրբեջանից, հետևաբար այս առումով Ադրբեջանը աշխատեց և Ադրբեջանը իր տարածաշրջանից հանեց ռուսական զորքերին, գաբալայից վրընդեց նրան, իր քաղաքականությունը վարեց արևմուտքի հետ, տնտեսական դաշտ բացեց բրիտանական նավթային ընկերությունների համար, Իսրայելի համար բարենպաստ պայմաններ ստեղծեց Իրանի հետ համագործակցելու և արևմուտքը պիտի աջակցեր։ Ուրեմն հիմա էլ գուցե աչք փակեն։ Բացարձակ խնդիր այդ հարթության մեջ չի, որովհետև հիմա Իլհամ Ալիևը ավելի շատ նույնականանում է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Վլադիմիրի Պուտինի հետ, որովհետև արևմուտքը արևմուտքին խոստանում է, որ ինքը կգնա Նյու Յորք միավորված ազգերի համաժողովին և որտեղ կհանդիպի Նիկոլ Փաշինյանի հետ ու խաղաղության փաստաթուղթ կստորագրի մինչև COP 29, ես հենց այնպես չեմ ասում։ Իսկապես նման պայմանավորվածություն եղել է։ Մի անգամ եղել է Գրանադայից առաջ, որ պիտի գնար ու Գրանադայում ստորագրեր, երկրորդ անգամ այս հանդիպումը, որ պիտի լիներ, ինքը պիտի գնար, ինքը նախնական համաձայնությունը տվել է։ Եվ Ադրբեջանը երբեք չի մերժել, որ չի տվել նախնական համաձայնություն։ Ինքը չի գնում։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը ցույց տվեց, որ ես պատրաստ եմ արևմտյան հարտակում գալու թուղթ ստորագրել, Իլհամ Ալիևը ցույց տվեց, որ ինքը պատրաստ չի գալու։ Բայց մարսում է, չէ՞, պարոն Սարգսյան։ Գիտեք ինչ, չի մարսում, ինքը դրա համար էլ, ինքը դրանից հետո ինչ եղավ։ Դրանից հետո Միացյալ Նահանգների Սենատը որոշեց, որ պատժամիջոցներ։ Դրանից հետո եղավ Ֆրանկոֆոնիան, որը որոշեց, որ Ադրբեջանի վրա պետք է պատժամիջոցներ կիրառել։ Դրանից հետո Ռուսաստանում Նիկոլ Փաշինյանն ասաց, որ դուք սուտ եք ասում, 9-րդ կետում նման բաներ գրած չի։ Ու դրանից հետո սկսեց Ադրբեջանի հիստերիան, որ Միացյալ Նահանգները անշնորհակալ երկիր է, որ նրանք երախտամոռ են, որ իրանք, չգիտեմ, Աղվանստանից փախան, ասիական այդ մեղադրանքները Բլինկենին, անհատական, անձնական մակարդակում, ու ձեզ թվում է ինքը էս մարսելու է, ու ձեզ թվում է այս համատեքստում Ադրբեջանը կարողանալու է Միացյալ Նահանգներին պատերազմ հայտարել ու այդ պատժամիջոցներին դիմանալ։ Դե պատժամիջոցներն առայժմ հռչակագրային են, պարոն Սարգսյան, դեռ գետի վրա։ Գիտեք, որովհետև Միացյալ Նահանգները դեռ հույս ունի, որ մինչև COP 29-ը Իլհամ Ալիևը գալու է թուղթ ստորագրի։ Միացյալ Նահանգները այդ հույսն ունի, Միացյալ Նահանգները համարում է, որ եթե ինքը այսօր պատժամիջոցներ կիրառի, Իլհամ Ալիևին ամբողջությամբ կմղի ռուսական դաշտ, իսկ ինքը չի ուզում Իլհամ Ալիևին ամբողջությամբ մղել ռուսական դաշտ։ Եթե Իրանի հետ խնդիրները լուծված լինեին, միգուցե արդեն այդ խնդիրը լուծեին, որովհետև կունենային պլան Բ, բայց քանի որ Իրանի հետ էլ կապված խնդիրներ կան, իրենք չեն ուզում ամբողջությամբ անկառավարելի դարձնել Իլհամ Ալիևին, բայց կարողանում են պահել այնպես, որ Իլհամ Ալիևը միայն հոխորտա զորքերի տեղաշարժանի սահմաններին, բայց որևէ սահմանին կրակոցներ չանի, որովհետև մի անգամից այստեղ ევրոդիտորդները կասեմ, որ սադրանքը դուք եք սկսել։ Իդեպ այսօրին, երբ ակտիվացել են նրանց Հայաստանի տարածքից հանելու այդ պահանջը Ադրբեջանի և Ռուսաստանի, Երևանից էլ կան ձայնակցողներ, որ օրինակ տեսեք Երասխի գործանի հարցում եվրոպական դիտորդները չկարողացան որևէ բան անել, այնքան կրակեցին, մինչև հայերը հավաքեցին տարան այդ գործարանը։ Գիտեք, սահմանային կետերում Երասխի գործարանը ամերիկյան գործարանն էր, և սահմանային կետերում
կրակոցներ չանելու կամ այդ կրակոցների դեմ առնելու խնդիրը որոշակի այլ պայմանավորվածությունների ու մոտեցումների ենք ունի։ Խնդիրը նրանում չի, որ հենց երասխի պարագայում պիտի Միացյալ Նահանգները պատժամիջոցներ էլ ընդուներ ու պատժամիջոցներ կիրառեր Ադրբեջանի վրա ու դրանից հետո խնդիրները ավելի կլավանային։ Այսինքն ցանկացած խնդիր ունի որոշակի գին ու արժեք։ Այդ ժամանակ գին ու արժեքը համարվում էր այն, որ Պրահայի պայմանավորվածությունների վրա, առաջին 3 կետերի վրա Ադրբեջանը կգա ու թուղթ կստորագրի։ Ու չէին ուզում պատրվակ ստեղծել, որևէ պատրվակ ստեղծել, որի պարագայում Ադրբեջանը կասեր այս պատրվակով, քանի որ դու կառամարեցիք եւ այլ ես չեմ գալիս։ Այսինքն կար ավելի մեծ խնդիր, մեծ խնդրի խասնելու համար աչք էին փակում փոքր խնդիրների վրա, գործանի վրա կրակեցին կամ սահմանային ինչ որ կրակոցներ եղավ։ Այսօր էլ նորից կրկնում եմ, որ խաղության հասնելու գինը շատ ավելի մեծ է եւ իրենք փորձում են Իլհամ Ալիևին բերելու դեպի այդ խաղության հասնելու գնին։ Իլհամ Ալիևն էլ հասկանում է, որ ինքը Լեռնային Ղարաբաղի խնդիրը դեռ ամբողջությամբ չի մոռացել։ Ինքը հասկանում է, որ այդ անընդհատ իր երեսով են տալիս։ Ինքը ուզում է Հայաստանի կողմից վերջնական ամրագրված փաստաթուղթ ստանա, որ Հայաստանը ամբողջությամբ այդ թեմաներից դուրս է գալիս, դրա համար ասում է, ձեր բողոքները ամբողջությամբ հետ վերցրեք, ձեր սահմանադրությունից հանեք եւ այլ եւ այլ, այս ամեն ինչը։ Ինքը այս խնդիրները դնում է, որ ունենա վերջնական փաստաթուղթ, որտեղ իրենք չընդտակցնում։ Ասում են, բավարար է, որ Հայաստանի սպառազինությունն ավելանա այս տեմպով, ինչ որ իրենք գնում են, ու իրենք կգնան ռևանշի, որտեղ իրենք հասկանում են, որ իրենք 26 տարի հետո հետ են եկել։ Հետևաբար հայերն էլ ինչ որ պահի, եթե անարդար է այդ ամեն ինչը, իսկ այդ մեր հայրենիքն է, իրենք էլ են զգում, որ անարդար է, կարող են հետ գալ, դրա համար ուզում է թղթով մաքսիմալ է այդ դա ապահովել։ Ասում է, կարող են գան մարդիկ եւ ձեր սահմանադրական դատարան, նոր իշխանություններ, այդ սահմանադրական դատարանն ասի, որ այն ինչ որ որոշել են, հակասահմանադրական է։ Դրա համար այդ փոփոխությունները ես չեմ ընդունում, փոխեք սահմանադրությունը։ Խնդիրները տանում է այս դաշտ ներքին վախերից ելնելով։ Իրեն ոչ թե նոր տարածքներ են պետք, իրեն այս եղածը ամբողջությամբ հիմնավորել է պետք։ Ալիևի ուզածը դա է։ Իսկ դա հիմնավորման համար, որպեսզի Հայաստանը գնա դա հիմնավորելու, ինքը նորանոր սպառնալիքներ է ստեղծում։ Եվ սահմանների այս տեղաշարժը հիմնականում, քանի որ իրենք Ռուսաստանի հետ զուգահեռ հոխորտացին Հայաստանում տեղակայված եվրոպական դիտորդների առումով, դրան զուգընթաց, որ որևէ բան չարվեց, ինչ որ գործողություն պիտի անեն հիբրիդային պատերազմի շրջանակներում, որ ցույց տան, տեսեք, այ այդպիսի բաներ կա, դրա համար մենք այդ ակտիվացնում ենք։ Ես վստահ եմ, որ մինչև COP29-ը որևէ պատերազմ, որևէ քայլի Ադրբեջանը չի գնալու, որտեղ ինքը ամբողջությամբ նախապատրաստվում է COP29-ում իր երկիրը որպես զարգացող ժողովրդավարական երկիր ցույց տալ։ Իսկ դրանից հետո։ Դրանից հետո էլ խնդիրը նորից եմ ասում, կախված է Միացյալ Նահանգ, այսինքն COP29-ը Միացյալ Նահանգների ընտրություններից հետո է։ Արդեն պարզ կլինի, թե Միացյալ Նահանգների ընտրված նախագահը ով է, եւ եթե այդ դեպքում Թրամփն է, ըստ այդ քաղաքականության շատ քիչ հավանական է, որ խնդիր գնա լուծվի պատերազմական ճանապարհով, կախված նրանից, թե Թրամփը ինչ քաղաքականություն կտանի։ Եվ մեր այս ամբողջ գործընթացը, որ մենք Եվրոմիության հայտ ներկայացնենք, նաեւ միտված էր դրան, որ եթե անգամ Թրամփն ընտրվի, մենք որոշակի փաստաթղթեր ունենանք դրա հենքի վրա։ Ես անընդհատ ցանկացած հաղորդման ժամանակ նաև ձեր մոտ ասել եմ, որ ուզում եմ այն փաստաթղթից, ինչ Վրաստանն ունի Միացյալ Նահանգների հետ, ռազմական փոխօգնության փաստաթուղթ, մինչև այն, որ Թրամփը կընտրվի, թե չընտրվի։ Ցավոք, այս խնդիրը Հայաստանի իշխանությունները չկարողացան լուծել եւ չլուծեցին։ Եվ եթե լուծած լինեին, մենք էլ չէին գնա այս ստորագրահավաքի։ Ցավոք է չարեցինք, բայց եթե Թրամփն ընտրվի, այդ դեպքում Ադրբեջանը հույս կունենա, որ ինքը քաղաքական մեթոդներով արդեն կարող է այդ խնդիրը լուծել եւ պատերազմական ճանապարհով խնդրի լուծման չի տանի։ Այդ ձեռնատու չի լինի նաեւ Թրամփին, ու Թրամփն ինքն էլ կսաստի դրան։ Եթե Թրամփը չընտրվի, Հարիսն ընտրվի, այս դեպքում ինքը ամեն ինչ բարդելու է Բլինկենի վրա, ասելու է Բլինկենը, «Սև էր վատներ, ես սպիտակն եմ, այնոր պետք արտուղար, արի ընդհանուր լեզու գտնենք», որտեղ Բլինկենը ոչ թե հրեա է, այլ հայ է ու պաշտպանում էր հայերին։ Ես կարծում եմ, այս պատերազմ հնարավոր չեք համարում այս դեպքում էլ։ Գիտեք, նոր պատերազմի վտանգ ես անընդհատ հնարավոր եմ համարում, քանի մեր սպառազինությունը չի հասել այն մակարդակի, որ Ադրբեջանը հասկանա, որ ինչ որ բանի դեպքում, եթե ինքը շարունակի, համազոր պատասխան կստանա, կամ այդ շատ ցավոտ կլինի։ Ես առաջին Արցախյան պատերազմով անցել եմ, այդ պատերազմը սկսելը
կարելի է պլանավորել, բայց կանգնեցնելը աննարին է։ Սահմանում դիրքերից որևէ մեկում այսօր կարող է պատահական կրակոց սկսել, ու ոչ Ալիևն է ուզում, ոչ Հայաստանն է ուզում, բայց այդ կասեցնելը սոսկալի բարդ լինի։ Այսինքն, քանի մեր տարածաշրջանը նման պայթունային իրավիճակում է, նման բանը բացառելը անհետետություն կլինի, որտեղ այդ մարդկային գործոնից է կախված նաև։ Շնորհակալ եմ, որ համաձայնեցիք մեր զրուցակիցներ՝ Հանրապետության կուսակցության ղեկավար Արամ Սարգսյանը։